Բարև ձեզ, սիրելի հեռուստադիտողներ, եթերում եղեկառող հաղորդաշարն է։ Այսօր կզրուցենք քիչ տրավմատիկ վիրահատական մեթոդների մասին և թե որ գործոններն են նպաստում կույր աղու բորբոքմանը։ Ինչպես նաև կխոսենք սննդակարգի և հիվանդության կապի մասին։ Բայց ամեն ինչ իրենց հերթականությամբ։ Ողջունում եմ հարգելի բարեկամներ, եթերում է եղեք առողջ հաղորդաշարը, ես Բժիշկ Մանուկյանն եմ, զրուցում ենք ամենաբազմազան, ամենաարդիական բժշկական տարբեր թեմաների շուրջ և այսօր որոշեցինք զրուցել լապարասկոպիկ վիրաբուժության մասին։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Իսկապես արդիական է, սակայն սա շատ հարաբերական է արդիականությունը, քանի որ ես հիշում եմ ժամանակին պացիենտներին, Հայաստանի պացիենտներին առաջարկել լապարոսկոպիկ միջամտություններ, որ պացիենտների մոտ տարակուսանք էր առաջանում, նորական մեթոդ, ինչպես առանց կտրվածքների, տեսախցիկով եւ այլն եւ այլն, սակայն արի ու տես ժամանակը եկավ եւ արդեն հենց պացիենտներն են արդեն խնդրում իրենց բժիշկներին, արդյոք հնարավոր չէ կատարել այդ վիրահատությունը լապարոսկոպիկ եղանակով եւ քաջատեղյակ են առավելությունների մասին, նախ եւ առաջ եթե կարելի է հասկանանք ինչ է լապարոսկոպիկ վիրաբուժությունը, վիրահատությունները, ինչ առավելություններ կան։ Լապարոսկոպիկ վիրաբուժությունը եւ վիրահատությունները դա նորագույն մեթոդներից է, որը որ կիրառվում է առողջապահության մեջ, բժշկության մեջ, որովհետև դա առաջացել է մեր տեխնոլոգիաների զարգացման հետ միասին։ Առաջի անգամ, երբ որ 1966 թվականին, երբ որ Հոպկինսը ստեղծեց լինզաները, եւ Հոպկինսի լինզաները կիրառվեցին լապարոսկոպիկ հետագա վիրահատությունների մեջ եւ բժշկության մեջ, դա տեսախցիկների ուղղությունով տեղադրվում էր հատուկ տուբուսների մեջ եւ պատկերը արտացոլվում էր տեսախցիկների մեջ։ Դա առաջին է կիրառվեց 86 թվականին, երբ որ կոմպյուտերային չիպը միացվեց լապարոսկոպին եւ տեսախցիկը եւ ամբողջ վիրահատական բրիգադան, ամբողջ այդ վիրահատասրահում արտացոլվեց որովայնի օրգանների պատկերը արդեն հեռուստացույցի վրա, մոնիտորի վրա։ Եվ դրանից հետո արդեն ավելի շատ զարգացավ եւ կիրառվեց բժշկության մեջ, որովհետեւ ավելի շատ գործիքներ հայտնաբերվեցին, որը որ պետք է բժիշկներին վիրահատության եւ միջամտությունների ժամանակ, որը մինչ այսօրս կիրառվում է եւ ավելի գնալով զարգանում է։ Այո, զարգանում է եւ մենք խոսեցինք մինչ այդ նաեւ Դավինչի ապարատի մասին, որը որ իրենց ներկայացնում է մի յուրահատուկ բավականին թանկարժեք, բազմաֆունկցիոնալ, բավականին մեծ տեխնիկական հագեցվածություն ունեցող սարք, որի միջոցով կատարվում են նույնպես լապարոսկոպիկ վիրահատություններ, ինչ է իրենց առավելությունը, մենք հասկացանք, որ առավելությունը նա է, որ անգամ առցանց հնարավոր է կատարել այդ վիրահատությունները եւ այսինքն տարբեր բժիշկներ, որոնք գտնում են մեկ այլ երկրում, հնարավոր են առցանց կերպով այդ սարքին միանալ եւ կատարել այդ վիրահատությունը։ Իհարկե մենք պետք է նաեւ բոլորս հասկանանք, որ յուրաքանչյուր նորարական մեթոդներ պետք է անցնեն բավական երկար աբրոբացիա, երկարաժամկետ կիրառման դեպքում բացահայտվեն իրենց թերությունները եւ որից հետո նոր լիարժեք իրենք սկսեն կիրառվել բժշկության մեջ։ Այո, Դավինչի ապարատը իսկապես դեռևս ունի հին այդ շտկումների անհրաժեշտությունը, սակայն լապարոսկոպիան ես կարծում եմ, որ բավականին շտկվել է եւ արդեն շատ լայն կիրառում ունի ոչ միայն աբդոմինալ, այսինքն որովայնի խորոչի հատվածներում, այլ նաեւ միգուցե այլ ոլորտներում, եթե կարելի։ Այո, խորոչում է բանատորակոսկոպիան անում, բանաձև գեղձերային վիրահատում, էնդոսկոպիկ կատարվում է տուր վիրահատություններ, գրխուկեղևրային կատարում վիրահատություններ, էնդոսկոպիկ, որը հեռացնում են էլի, դա կապնված է մեր բժշկության եւ առողջապահության զարգացման հետ։ Ինչու՞ չէ նաեւ մի հարազատ հատվածում դիմացոնոտային եւ գիտկոգորտ ականջաբանության մեջ նույնպես կատարվում են այդպիսի վիրահատություններ եւ իսկապես դա ունի իր առավելությունները։ Ի դեպ, հարգելի բարեկամներ, մոնիտորների վրա մենք տեստում ենք, թե ինչպես է դա կատարվում, այսինքն հիմնականում 3 անցքի միջոցով է դա արվում, եթե կարելի է մեկնաբանեք, խնդրեմ։ Սա կատարվում է առաջինը պորտի վերև, պորտից ներքև հարպորտային տարածությունում, ներմուծվում է օդը, բանաստեղծող գազը, որով այնի խորոչ, առաջացնում են պնեմոպերիտոնիում, դա որովայնի խորոչի ճնշում է առաջացնում,
Որից հետո մենք տուբուսներով մեր հատուկ սատուրակարն է, որ ներմղում է որովայնի խորոջ եւ արդեն լապարասկոպ է հենց ինքը, միացվում է այդ տուրակարին եւ մենք արդեն տեսնում ենք որովայնի խորոջի պատկերը մեր մոնիտորների վրա, այնտեղ արդեն տեսախցիկով։ Այո, եւ արդեն կտրված կա անհրաժեշտություն չկա, արդեն։ Չէ, մեծ կտրվածներ դա չի լինում, ինքը քիչ տրավմատիկ է, կատարվում է նաեւ կոսմետիկ նպատակ ունի, էֆեկտ ունի այս միջամտությունը, որովհետև մենք գիտենք, բաց կտրվածների ժամանակ մեծ մնում են սպիական հյուսվածքներ եւ հետագայում էլ կարող են առաջանալ կպումային խնդիրներ հիվանդների մոտ, որով ցանկացած որովանահատում դա վերում է բարդություններից մեկն է, իսկ լապարասկոպը համ ռեաբիլիտացիան է, շուտ վերականգնվում է հիվանդը, հետ վիրատական ընթացքն էլ է մնում համ հիվանդանոցում շատ քիչ եւ ինքը հետո վերադառնում է իր ամբողջ կենսունակյանքին շատ արագ։ Այն ժամանակները, որ մենք մնում ենք 1 ամիս, 2 ամիս, որ պետք է նա մնար, ասենք թե չաշխատեր, աշխատունակությունը նվազեր, այս միջամտությունից հետո այդպեսի բան չկա։ Նա շուտ շատ վերականգնվում է եւ վերադառնում է իր աշխատանքին։ Առավել կարեւոր է երևի թե հենց Հայաստանի համար, քանի որ մենք պետք է հասկանանք, որ աշխատունակ բնակչությունը դրանք ստրատեգիական նշանակություն ունեն մեր երկրի բարոյության զարգացման համար։ Իսկապես շատ հետաքրքիր է լսել, սակայն ժամանակ տրամադրենք Հասմիկին, որը որ պատրաստել է մեզ համար հետաքրքիր ինֆորմացիա, եւ այսպես Հասմիկ։ Լապարասկոպյան կույրաղու վիրահատությունների դեպքում համարվում է ոսկե ստանդարտ։ Մինչ լապարասկոպիայի ի հայտ գալը կատարվել է բաց վիրահատություն, որ ունեցել է երկար վերականգնողական շրջան եւ ցավոտ է եղել։ Իսկ այժմ առաջարկում եմ դիտել տեսանյութ, որտեղ կներկայացնեմ կույրաղու բորբոքման պատճառները։ Կույրաղու բորբոքումը մարսողական համակարգի ամենատարածված հիվանդություններից է, որը բուժվում է վիրաբուժական ճանապարհով։ Միևնույն ժամանակ հիվանդությունն ամենավտանգավորներից է, քանի որ հանգեցնում է լուրջ հետևանքների։ Այն շատ արագ է ընթանում և կյանքին սպառնացող բարդություններ առաջացնում։ Սուր ապենդիցիտ կարող է զարգանալ անկախ սեռից և տարիքից։ Բորբոքային պրոցեսը կանխելու համար մեծ դեր ունի սննդակարգը։ Օգտագործեք հացահատիկի թեփ, այն կարգավորում է նյութափոխանակությունը և կանխում փորկապությունը։ Լոբի իր մակրո ազացության շնորհիվ այն շատ օգտակար է ստամոքսաղիքային համակարգի համար։ Թուզ, սալոր, ծիրան, այս մրգերը պարունակում են կարևոր վիտամիններ աղիների կանոնավոր աշխատանքի համար։ Կեֆիր, կաթնաշոռ, կաթ։ Դրանք պարունակում են օգտակար միկրոօրգանիզմներ, որոնք անհրաժեշտ են աղիների առողջ միկրոֆլորայի համար։ Գազար պարունակում է կարոտին, ոչնչացնում է պաթոգեն միկրոօրգանիզմները, տոնուսավորում է աղիները։ Կաղամբ և ճակնդեղ ունեն մաքրող հատկություն, պաշտպանում են նորագույացությունների առաջացումից, բարելավում են արյան շրջանառությունը կույրաղու հատվածում։ Մեղր պարունակում է մեծ քանակությամբ փանքանյութեր և միկրոտարեր, խթանում է աղիների սեկրեցիայի գործառույթը։ Խաղող, խաղողը եւ այն հատապտուղները, որոնք ուտում են կորիզներով, կարող են հանգեցնել այս օրգանի խցանման։ Չլվացված բանջարեղենն ու միրգը կարող են ոչ միայն հանգեցնել մարսողության խանգարման, այլև կույրաղու բորբոքման պատճառ դառնալ։ Համեղ ուտել իհարկե սիրում ենք բոլորս, բայց կարծում եմ առողջությունն առաջնային է եւ պետք է հետևողական լինել։ Այո, համեղ ուտելը շատ լավ է, սակայն առողջ լինելը ավելի ու ավելի կարևոր է, այնպես որ առողջ եղեք, որպեսզի համեղ պատառները ավելի հաճելի լինեն։ Մնացեք մեզ հետ։ Գաղտնիք չէ, որ տեխնոլոգիաները բժշկության մեջ շատ արագ են զարգանում, եւ դա զարմանալի չէ իմ կարծիքով։ Կա գերնպատակ ապահովել մեր պացիենտի համար առավել արդյունավետ եւ որակյալ բուժում կարճ ժամանակահատվածում։ Լինել Հայաստանում արդիական բժշկական կենտրոն առավել քան կարևոր է, առավել եւս հիմա։ Ինչու՞։ Մրցակցությունը չափազանց մեծ է։ Մենք ունենք գերնպատակ Հայաստանում ապահովել արդյունավետ որակյալ ժամանակակից բուժում, որը հիվանդը կստանա փորձառու մասնագետների ձեռքերով, էնդոսկոպիկ, լապարասկոպիկ, արտրոսկոպիկ, թորակոսկոպիկ եւ այլ էնդոսկոպիկ եղանակները, որոնք կիրառվում են վիրաբուժության մեջ, չափազանց կարևոր են, որպեսզի ապահովեն փոքր կտրվածքով, իսկ որոշ դեպքերում ընդհանրապես առանց որևիցե կտրվածքի, այն միջամտության բարձր որակը, որը նախկինում կատարվում էր միայն կտրվածքի եղանակով։ Նույնը կարող ենք ասել ուրոլոգիական էնդոսկոպիայի եղանակում։ Առավել եւս դա կարևոր է, երբ որ մենք գործ ունենք միզակարային հիվանդության հետ։ Այդ դեպքում էնդոսկոպիկ եղանակը
contactային քարակ փշրման եղանակում հանդիսանում է այն ռեգիոնում, որտեղ գտնվում է Հայաստանը, որն է endemic օջախ քարագոյացման համար չափազանց կարևոր։ Ապահովում ենք մաքսիմալ որակ endoscopic տեխնոլոգիաների կիրառմամբ։ Պետք է սակայն նշել մի փաստ։ Շատ ժամանակ հանդիպում ենք մի իրավիճակ, երբ որոշ կենտրոններում, որտեղ այդ տեխնոլոգիաները չկան, մեզ փորձում են հիմնավորել, որ նույն արդյունավետությունը եւ նույն որակը կարելի է ստանալ տրադիցիոն եղանակով առանց endoscopy-ի կիրառմամբ։ Բացառիկ դեպքերում իսկապես դա հնարավոր է։ Ի շնորհիվ նրան, որ մենք ունենք փորձառու մասնագետներ։ Սակայն որպես կանոն endoscopic եղանակը եւ ընդհանրապես արդիական տեխնոլոգիաները օժտված են մի հարմարավետ եւ արդյունավետ ֆակտորով, որը հանդիսանում է ապահովել բարձր որակ մինիմալ ինվազիվ եղանակների կիրառմամբ։ Կան իհարկե նաեւ կենտրոններ, որտեղ հակառակ վիճակն է։ Ունեն լավագույն սարքավորումներ, սակայն չունեն այնպիսի փորձառու մասնակետներ, որոնք կարող են այդ սարքավորումներով գրակետ եւ որակյալ աշխատել։ Նույն endoscopic կամ laparoscopic եղանակը փորձառու մասնագետի ձեռքերում կարող է մեզ բերել մի վիճակի, երբ որ մենք կարող ենք հեռացնել ուռուցքը endoscopic կամ laparoscopic եղանակով։ Իսկ այն մասնագետը, որը ցավոք սրտի չի կիրառում այդ տեխնոլոգիային լիարժեք եղանակով եւ լիարժեք ձևով, նա մեզ կհամոզի, որ endoscopic կամ laparoscopic եղանակով այդ ուռուցքը հեռացնել հնարավոր չի։ Հետևաբար ցանկանում եմ մեկ անգամ եւս նշել, որ տեխնոլոգիական այս մրցավազքում շատ կարեւոր է ապահովել ինչպես սարքերի, արդիական սարքերի առկայությունը ժամանակակից կենտրոններում, նաեւ փորձառու բանիմաց վերապատրաստված մասնագետների առկայությունը, որոնք կարող են այդ սարքավորումները լիարժեք եւ բավարար օգտագործել, կիրառել իշա մեր պացիենտներին։ Կրկին տեղավորում ենք բարեկամներ, ինչպես հաճախ զրուցում են կարդիական ժամանակակից բժշկության մասին, եւ այսօր որոշեցինք զրուցել լապարոսկոպիկ վիրահատությունների մասին, եւ իսկապես համոզված եմ, մեր ազգաբնակչությունը պետք է տեղեկացված լինի, ինֆորմացված լինի, եւ իսկապես դա շատ կարեւոր է, որպեսզի ավելի բարձր գիտակցությամբ մտնենք առողջությանը, եւ նախ եւ առաջ հասկանանք, որ կոնկրետ դեպքերում եք դուք մասնագիտացված, եւ խոսենք հենց այդ դեպքերի մասին։ Այո, մասնագիտացված ենք առաջինը, մենք որ կատարվում ենք շատ ավելի Հայաստանում էլ կատարվում է վիրահատությունները, դա լեգակարային հիվանդությունների ժամանակ է։ Մինչ այդ կատարվում էր բաց եղանակով վիրահատությունները, ինչ լապարոսկոպը արդեն առաջինը եւ ավելի շատ կիրառվել է հենց լեգակարային հիվանդությունների ժամանակ։ Կատարվել է խոլեցիստեկտոմիաներ, լեգապարկի հեռացում լապարոսկոպիկ մեթոդով։ Դա առաջինը հենց տեսանելի է վիրաբույժի համար, որ հմուտ պետքա թերապետի առաջինը ինքը այդ լապարոսկոպիկ վիրահատությանը, որտեղ եթե հմուտ չթերապետի կլինի շատ բարդություններ, եւ ամբողջ անձնակազմը պետքա լինի հմուտ, որովհետեւ սխալվելու դեպքում կարող ենք վնասել ավելի շատ։ Ներեգություն ես անգամ գիտեմ, քանի որ հարգելիներս իմ եղբայրը նույնպես մասնագիտացված է եւ շատ բազմաթիվ վիրահատությունները կատարել, ուզած-չուզած առնչվել եմ այդ ամենի հետ, եւ գիտեմ, որ կա հենց լապարոսկոպիստ, այսպես կղափար, այսինքն այն վիրաբույժը, որը որ սովորաբար հիմնականում կատարում է բաց վիրահատություններ, այդ վիրաբույժը հիմնականում լապարոսկոպիկ վիրահատությունների հետ կապված մի փոքր առանձնատկություններ կան, եւ այստեղ կա մասնագիտացումներ, այդ ռիսկ պատճառով դա իսկապես նեղ մասնագիտացում է, եւ լապարոսկոպիստ, լապարոսկոպիկ վիրաբույժը պետք է երաչափ պատկերացում ունենա առաջին հերթին, իհարկե այստեղ կան շատ առանձնատկություններ։ Այո, եւ ցանկացած լապարոսկոպիկ վիրահատություն կարող է նաեւ վերածվել բաց վիրահատության, որոնտեղ խնդիրներ լինեն, այո, ցանկացած, թե արոնասության, թե օրգանի վնասման, չստացվի լապարոսկոպիկ վիրահատությունը, այդ ժամանակ շարունակում ենք բաց եղանակով վիրահատությունը, եւ դա զգուշացնում ենք հիվանդին, ինչպես ես նախորդ
հաղորդումների ժամանակ նշեցի, բժիշկը իր որակավորումով հենց դրանով է պրոֆեսիոնալիզմը այդքան բարձր, որ սիտուացիոն իրավիճակների ժամանակ ինքը պետք է կարողանա ճիշտ կողմնորոշվել եւ կարողանա ըստ իրավիճակի որոշումներ կայացնել, իսկ դեպ այդ որոշումները շատ ճակատագրական կարող են լինել, այնպես որ այս պարագայում նույնպես լապարոսկոպիկ վիրաբույժը նույնպես պետք է բաց վիրահատություններին յուրաքանչյուր դեպքում պատրաստ լինի։ Եվ թերապետի այդ բաց վիրահատության, որտեղ շատ կան վիրաբույժներ, որ չեն թերապետում բացին, նրանք լապարոսկոպ վիրաբույժներ են, չնայած Հայաստանում բոլորն էլ ինձ թվում է թերապետում են բազմաթիվ մեր բժիշկների։ Մեծ հաշվով նախ եւ առաջ նաեւ հասկանանք աբդոմինալ որովայնի խորոչի վիրահատությունները, դրանք հիմնականում լեղակարային։ Լեղակարային վիրահատություններն են արվում, արվում է ապենդեկտոմիաներ, որթանման ելունի հեռացում, ճողվածքներ կատարվում, վենտրալ, աչուկային, պորտային ճողվածքներ, կատարվում է գինեկոլոգիական վիրահատություններ, արգանդի հեռացում, ծվարանների հեռացում, ուրոլոգիական վիրահատություններ կատարվում, երիկամի հեռացումը կատարվում էնդոսկոպիկ, լապարոսկոպիկ եղանակով, միզապարկի վրա են կատարվում վիրահատություններ, ստամոքսի մասնատում կատարվում է, մասնակի երևի, հենց մասնակի կամ հենց ընդհանուր ստամոքսները հեռացվում եւ կատարվում է հենց ուրուսների ժամանակ էլ, անկալոգիայի ժամանակ եւ որ մարդը լինում է ղեր մարդկանց մոտ, կատարվում է սլիվ վիրահատությունը կոչվում, որը որ մասնատում է ստամոքսը փոքրացնում է եւ ավելի շատ էֆեկտ է տալիս հետ վիրահատական ընթացքը, որտեվ ստամոքսը փոքր է լինում, կերակուրը քիչագնում, նա սկսում է նիհարել։ Նախ եւ առաջ նույնպես պետք է մեր հարգելի հեռուստադիտողներին ներկայացնել, որ կա լապարոսկոպիկ վիրահատությունների ցուցումներ, այսինքն որպես այդպիսին չկա բոլոր դեպքերում հնարավոր չէ կատարել լապարոսկոպիկ վիրահատությունը, դա պետք է ընտրի ճիշտ որոշում կայացնի մի միայն բժիշկը, եթե կարելի է մանրամասնենք, որ դեպքերում պետք է որոշում կայացնել, որ այդ վիրահատությունը լապարոսկոպիկ է, ու իհարկե բոլոր դեպքերը կլինիկական բոլոր кейսերը մենք չենք կարող ներկայացնել, սակայն մեծ հաշվով հիվանդություններ կան, որոնց դեպքում չկատարվում, որովհետև մենք հասկանում ենք, եթե մենք ածխաթթու գազը ներմուղում ենք որովայնի խորոջ, այնտեղ առաջանում է ճնշում։ Եվ ինսուֆլատորի միջոցով, երբ որ ճնշումը պահպանվում է, մի շարք հիվանդություններ կան, որոնց հակացուցված է դա։ Դա սիրտանոթային հիվանդությունների ժամանակ է լինում, շատ ժամանակ, եթե սուր դեպք է լինում, ոչ պահպանված վիճակ, ինքը հակացուցում ունի այդ եղանակով վիրահատվելը։ Գլխուղեղի արյան շրջանառության խանգարումների ժամանակ է լինում, եթե դա ունի ավելի բարդացած վիճակ, սոմատիկ հիվանդություններով, նույնպես էլ հակացուցում է լինում լապարոսկոպիկ վիրահատությունը։ Եվ կպոմային հիվանդության ժամանակ, որով այնի խորոչում, եթե տարված է լինում վիրահատություններ, մենք տեղակենք նոր ունի կպումներ, էլի ավելի հաճախ վիրաբույժը ընտրում է բաց եղանակով վիրահատությունը, որ ավելի շատ բարդություններ չլինի։ Եվ իհարկե նաև շատ կարևոր է լաբորատոր հետազոտությունները, որոշակի նաև կարևոր է կլինիկական, այդպիսի իրավիճակը մասնավորապես գյուղակի որթանման ելունի ռեզեկցիան, այո, մեծ հաշվով, թե ինչպիսի իրավիճակը արդյոք այս պարագայում հնարավոր է կատարել, այո։ Այն ժամանակ, երբ որ լինում էր պերիտոնիտ հիվանդների մոտ, կարծոցակացությունների մեջ էր մտնում լապարոսկոպիկ վիրահատությունները, բայց հիմա փոխվել է այլ պրոտոկոլը գործում, պերիտոնիտների ժամանակ էլ նույնպես կատարվում է լապարոսկոպիկ վիրահատություններ եւ բարաջող հիվանդները շատ-շատ վերականգնվում են հետ վիրահատական ընթացքում։ Ճիշտ է, իր բարդություններից մեկը նաև, որ մենք երբ որ սառը օդը ներմուղում ենք որովայնի խորոջ, այնտեղ սառը օդը որ մտնում է, տատանում է լինում, հենց ջերմաստիճանի, եւ այդ պատճառով հետ վիրատական ընթացքում գրգռում է ստոցանին, լինում են ցավեր հետ վիրատական, բայց վերականգնվում է, անցողիկ են, հա։ Եվ մենք պետք է հասկանանք, որ սովորաբար կյանքում էլ է այդպես, հարգելի բարեկամներ, եթե կա որոշակի դրական կողմ, հնարավոր է մի փոքր բացասականը եւ զոհաբերել այդ ամենին հանուն այդ դրականի եւ իսկապես առողջությունը ժամանակակից բժշկությունը իսկապես շատ արագ տեմպերով զարգանում է եւ լինել առողջ նշանակում է հետեւել մեր հաղորդումներին, մնացեք մեզ հետ։ Վերջերս երբ պատիվ ունեի զրուցել մի ականավոր ճապոնացի լապարոսկոպիկ վիրաբույժի հետ, նա ցույց տվեց ինձ 2017 թվականին տպագրված կարևորագույն մի հրատարակություն, որի համաձայն ժամանակակից աշխարհում հաստ աղու քաղցկեղի գերակշռող դեպքերը վիրահատվում էին բացառապես լապարոսկոպիկ եղանակով։
Ակամայից հիշեցի, որ դեռ մի քանի տարի առաջ Հայաստանում պացիենտներին առաջարկել լեղակարային հիվանդության դեպքում վիրահատությունը կատարել լապրոսկոպի եղանակով, շատերի մոտ առաջացնում էր դեռ հնադարյան հակասական արձագանք. Քչերը սակայն գիտեն, որ ԱՄՆ-ում, Եվրոպայում, Ռուսաստանում ռոբոտներն են արդեն կատարում որոշ վիրահատություններ. Օրինակի համար ասեմ, լեղապարկի հեռացման լապարոսկոպիկ վիրահատությունները ժամանակից աշխարհը սկսել է կիրառել համատարած որպես ոսկե ստանդարտ դեռ 1990-ականների սկզբերից, իսկ Հայաստանում այն սկսել է լայնորեն կիրառվել միայն 2000-ականների վերջում։ Դա նշանակում է, որ նույնիսկ մասնագետների և սարքավորումների առկայության դեպքում մեզ պահանջվում է 10-15 տարի, որպեսզի ժամանակակից ստանդարտները և բուժման եղանակները ակտիվորեն կիրառվեն Հայաստանում։ Հույս ունեմ, որ դա ոչ միշտ է այդքան երկար տևում, հակառակ դեպքում Հայաստանը մշտապես և բոլոր ոլորտներում դատապարտված կլինի կիրառել չակերտավոր նորությունները բժշկության մեջ այն դեպքում, երբ ժամանակակից աշխարհը արդեն այդ նորությունները կհամարի հնություն։ Ասածս այն է, որ բնակչության վստահությունը Հայաստանի բժշկության հանդեպ պետք է փոխվի, և դա ասելով կարծում եմ, որ մենք ունենք լուրջ հիմքեր։ Վստահաբար կարող եմ ասել, որ Հայաստանի բժշկական կրթությունը և հետ դիպլոմային վերապատրաստումները որակյալ և բանիմաց միջազգային ճանաչում ունեցող մասնակիցների քանակությունը, երիտասարդ մասնակիցների համար ստեղծված փորձի կուտակման և միջազգային կապեր ստեղծելու հնարավորությունները պետք է տան մեր բնակչությանը այն վստահությունը, որ Հայաստանի բժշկության մակարդակը իսկապես գտնվում է չափազանց բարձր մակարդակի վրա, և մեր պացիենտները պետք է վստահեն մեր բժիշկներին։ Պետք չէ նաև մոռանալ, որ պատերազմական իրադարձությունները և COVID-յան այս ծանր ժամանակահատվածները ավելի են կոփել մեր սպիտակ բանակի երթվյալներին, և սա հաշվի առնելով իրենց փորձին չվստահելը հաստատ հիվանդի շահերից չի բխում։ Բժշկությունը պերմանենտ զարգացման հիմնական և կարևորագույն նպատակներից մեկը մեր պացիենտների համար առավել արդյունավետ և լավագույնը ստեղծելն է։ Կրկին եթերում ենք բարեկամներ, զրուցում ենք ժամանակակից բժշկության առավելությունների մասին և լապարոսկոպիկ վիրահատությունները։ Մեծ հաշվով նաև պետք է հասկանանք մասնավորապես առավելությունների մասին, հասկացանք հետ վիրահատական շրջանը բավականին կարճ է, սակայն ինչպես պարզ է դառնում, որ շատ ժամանակ բաց վիրահատությունների ժամանակ կատարվում է ողնուղեղային ազգայացում, սակայն այս պարագայում չի լինի, որտեղ մենք ասխատղթու գազ ենք ներմուղում որովայնի խորոջ, այդ ժամանակ մենք կատարվում ենք ընդհանուր ազգայացման տակ, ինքը դակացություններից մեկն է, որ չի լինի տենց իրականում։ Այսինքն այն պացիենտները, որոնք ունեն կոնկրետ ընդհանուր ազգայացման հակացում, այս մեթոդը իրենց կիրառել չի կարելի։ Լապարոսկոպիկ վիրահատությունները կատարվում են ընդհանուր ազգայացման տակ, ինքը ողնուղեղային չի լինում անել, և միանշանակ ավելի կառավարելի է լինում վիրահատությունը, ծավալով ինքը ավելի քիչ է տևում, որովհետև մենք այն ժամանակը, որ կորցնում ենք որովայնահատման վրա, և քիչ ավելի տրավմատիկ ենք մենք անում մոտենում մեր ցանկացած վիրահատության և ծավալին։ Այդ պատճառով ավելի նախընտրել է կատարել լապարոսկոպիկ վիրահատություններ։ Եվ պետք է հասկանանք նաև ինչ նորարական այլ սարքավորումներ են անհրաժեշտ, որպեսզի կատարել այդ միջամտությունները, և արդյոք դրանք այս արդեն Հայաստանում կիրառվում են։ Քանի որ զարգանում է լապարոսկոպը, զարգանում է մեր տեխնիկաների հետ միասին, մեր գիտության հետ միասին։ Հիմա արդեն կիրառվում են 4K տեսախցիկներ և մոնիտորներ, դա ավելի շատ պատկերը ավելի լավ է վիզուալիզացիան լինում, և վիրաբուժին ավելի հեշտացնում է աշխատելը այդ սարքավորումների հետ, որովհետև ավելի տեսանել են և բնականին մոտ են տեսախցիկը, որ նկարումա, ֆիքսումա, պատկերավոր է լինում, իսկ վիրաբուժին պետք է պատկերավոր լինի, որովհետև աշխատում է ինքը առանց շոշափելու օրգանիզմի մեջ, և պետք է ավելի շատ վիզուալիզացնի պատկերը, որ հեշտ լինի աշխատել։ Այո, դա իսկապես շատ կարևոր է, ես ինքս իմ փորձի վրա կարող եմ ասել, ժամանակին, երբ որ ուսանող էի, աշխատում էինք և ունեինք սովորական լույս, այժմ մաս տարական օրինակները կիրառում ենք արդեն ճակատային բավականին հզոր լույսեր, և
արդեն իսկ ես ինքս իմ պրակտիկայում, երբ որ աշխատում եմ եւ իմ լույսը չկա, ինձ կույր եմ զգում, իսկապես շատ հետաքրքիր է լսել այդ ամենը, սակայն ինչպես արդեն ընդունված է մեր հաղորդումների ընթացքում, մենք ունենք հավելված, որ ներկայացնում է Հասմիկը, եւ կարելի է իսկապես իմանալ, թե ինչպիսի առանձնահատկություններ կան, ինչպիսի առավելություններ, չնայած մենք դրա մասին լսեցինք, սակայն համոզված եմ, Հասմիկը ավելի ինֆորմատիվ եւ հագեցած ինֆորմացիա կներկայացնի, եթե կարելի է, խնդրեմ։ Իհարկե, շնորհակալ եմ։ Լապարասկոպիան վերջին տարիներին ամուր արմատավորվել է ժամանակակից բժշկության վիրաբուժական պրակտիկայում։ Առաջին հերթին այն հարմար է հիվանդների համար, քանի որ կարճ է վերականգնողական շրջանը, հիվանդները արագ ապաքինվում են եւ ի տարբերություն բաց վիրահատությունների, լապարասկոպիկ վիրահատությունների ժամանակ հիվանդներն ունենում են նվազագույն վնասումներ, ինչը իհարկե ավելի էսթետիկորեն հաճելի է։ Իսկ բժիշկների համար այն բնականաբար ինֆորմատիվ է եւ ավելի արդյունավետ։ Իսկ թե ինչ զարգացման պատմություն ունի եւ թե երբ է սկզբնավորվել լապարասկոպիան, կպատմեմ տեսանյութում։ Լապարասկոպիան ներքին օրգանների ախտորոշման եւ վիրաբուժական մեթոդ է, որով այնի առաջային պատի վրա արվող փոքր մինչեւ 1.5 սանտիմետր անցքերով։ Այն օգտագործվում է որովայնի խորոչի եւ փոքր կոնքի օրգանների ուսումնասիրության եւ բուժման համար։ Լապարասկոպիան էնդոսկոպիայի ենթատեսակներից է, երբ օրգանների խորոչները զննում են ներդրված գործիքներով, լապարասկոպներով։ Այս սարքավորումը օպտիկական համակարգով խողովակ է եւ ամրացված է տեսախցիկին։ Գործողությունն իրականացնելու համար օգտագործում են հատուկ մանիպուլյատոր։ Իսկ տեսահամակարգը հստակ պատկեր է ցուցադրում էկրանին։ Մարմնի նվազագույն վնասով վիրահատություններ եւ ախտորոշումներ իրականացնելու գաղափարը ծնվել է դեռևս հին ժամանակներում։ Հնագետները հայտնաբերել են դրա ապացույցները՝ ստուգման համար նախատեսված առաջին խողովակներն ու հայելիները։ Երկար լռությունից հետո էնդոսկոպիայի մասին սկսում է խոսվել միայն 19-րդ դարի սկզբին, երբ ֆրանկֆուրտցի բժիշկ Ֆիլիպ Բոսինին առաջին անգամ օգտագործեց մոմեր զննման խողովակի միջով օրգանները լուսավորելու եւ զննելու համար։ Շատ աղբյուրներ լապարասկոպիայի զարգացումը կապում են ռուս հայտնի գինեկոլոգ Դմիտրի Օսկարովիչի հետ։ 1901 թվականին նա զննել է կոնքի օրգանները, օգտագործելով կտրվածքային մեթոդը հեշտոցի հետին պատի շրջանում։ Կարելի է ասել, որ սա լապարասկոպիկ վիրահատության սկիզբն էր, մեկնարկային կետը։ 1910 թվականից գիտնականները սկսում են ուսումնասիրել ստամոքսաղիքային տրակտի աշխատանքը ստամոքսի անցքերով։ Հենց այդ թվականին էլ շվեդ վիրաբույժ Յակոբեուսը կիրառեց լապարասկոպիկ մեթոդը մարդուն վիրահատելիս եւ հաջողեց։ Վիրաբուժության պատմության հաջորդ շրջադարձը գերմանացի գիտնական Կալկի կողմից լապարասկոպի համար թեքվոսմյակների ստեղծումն էր։ Այս գյուտը հեշտացրեց վիրաբուժների աշխատանքը, այժմ նրանք կարող էին ավելի մանրամասն ուսումնասիրել խորոչները։ 10 տարի անց հունգարացի գիտնական Յանոշ Վերեշն իր գյուտով նոր թափ հաղորդեց լապարասկոպիայի զարգացմանը։ Նա ստեղծեց հատուկ ասեղ, որի միջոցով որովայնի խորոչը լցվեց գազով, կանխելով ներքին օրգանների վնասումը։ 21-րդ դարում այս մեթոդն այնքան բնական է դառնում որովայն և կոնքի օրգանների ախտորոշման և բուժման համար, որ արդեն դժվար է պատկերացնել, թե ինչպես կվարվեինք առանց դրա։ Բժշկությունը շատ արագ է զարգանում, և որքան էլ զարմանալի թվա, մեր օրերում ստեղծվել են ռոբոտներ, ովքեր կարողանում են կարել վնասված հյուսվածքները։ Կեցես, Հասմիկ, սակայն վերջերս եւս հետարքիր զրույց ունեցա եւ ինձ հարցնում էին, ինչպես եք պատկերացնում ապակայի բժշկությունը, սարսափով եմ պատկերացնում, երբ որ պետք է վիրատի ռոբոտը կամ աշխատի ռոբոտը, սակայն միգուցե դրանք ունեն իրենց առավելությունները, արդյոք դա մեզ սպասվում է թե չէ, չգիտենք, տեսնենք ժամանակի ընթացքում, մի փոքր անց կվերադառնանք։ Առողջության գաղտնիքը վաղուց բացահայտված է։ Վարել առողջ ապրելակերպ եւ ճիշտ ծնվել։ Բավարար չափով քնել, չնյարդայնանալ, սիրել եւ լինել սիրված։ Եթերում է եղեք առողջ հաղորդաշարը։ Կհանդիպենք։ Հաջողություն։